1766 թվականի հուլիսի 4-ին ծնվեց ԱՄՆ-ի անկախության հռչակագիրը։ 1865 թվականի նույն օրը լույս տեսավ Ալիսան հրաշքների աշխարհում գիրքը։ Իսկ 1930 թվականին նույն օրը Հայաստանում ծնվեց 20-րդ դարի մեծագույն արտիստը Ֆրունզիկ Մկրտչյանը, որ հետո պիտի դառնար Մհեր Մկրտչյան, շատ ավելի հետո մեր Ֆրունզը, ում շնորհիվ Հայաստանը հետագայում պիտի ճանաչեին նաև Ֆրունզիկի աչքերով։ Раз, два, три, четыре, пять и... Հայրը մուշեղը, մշեցի էր, մայրը սանամը, վանեցի, ինքը գյումրեցի, առաջնեկն ընտանիքում, որտեղ ծայրը ծայրին հազիվ էին հասցնում։ Ծնողները մեծացել էին մանկատանը, բայց կյանքում հակապատկեր էին։ 4 երեխայի հոգսը հոգալու համար մայրը աման էր լվանում տեքստիլ կոմբինատում, այն ժամանակ, երբ հորը 10 տարով դատապարտել էին 5 մետր քաթան գողանալու համար։ Հայրը կոպիտ էր, երբեմն ծեծում էր երեխաներին, դեմ էր դերասանությանը, ուզում էր, որ որդին նկարիչ դառնա, և ստիպում էր ժամերով պարապել։ Առաջնեկի անունը դրեցին Ֆրունզ, ի պատիվ խորհրդային Հայաստանի զորավար Ֆրունզեի։ Ու չնայած մայրը անընդհատ պաշտպանում էր որդուն, բայց նա էլ չէր կարող պատկերացնել, որ իր ինքնամփոփ, չխոսքան ու միայնություն սիրող տղան մի օր դառնալու է դերասան։ Ինքն ամփոփ, չշփվող, միշտ միայնակ ու սեփական քթից բարդ թույթավորվող Ֆրունզիկը մի օր բոլորից գաղտնի ընդունվում է թատերական փոքրիկ խմբակ։ Ես մանկություն չեմ ունեցել, մանկապարտեզ չեմ տեսել, բակ չեմ տեսել, ես տեսել եմ միայն թատրոն։ Ու այստեղ նա հայտնվում է ուրիշ աշխարհում, որն իրեն ավելի հարազատ էր, որտեղ ինքն ավելի հանգիստ էր։ Այդ խմբակից հետո նա անգամ մոռացավ իր մեծ քթի ու բարդությունների մասին, ավելին սկսեց հումորներ անել, սիրել իրեն ու նաև իր քիթը։ Ինձ սկսեց անհանգստացնել ոչ թե այն, թե ինչու է իմ քիթն այդքան մեծ, այլ թե ինչու են մյուսների քթերն այդքան փոքր։ Իսկ հայրը շարունակում էր կտրականապես դեմ լինել դերասանությանը, այն համարելով անպատվաբեր գործ, բայց բավական էր մեկ անգամ տեսներ որդու խաղը, որ հասկանար, Ֆրունզիկը դերասան չի դառնալու, նա ծնվել է դերասան։ Երբ հորս տեսա դալիճում, շատ էի հուզվել, նաև վախեցել։ Այդ օրը շատ ուշ եկավ տուն, արդեն քնել էի, ինքն էլ քնել էր ոտքերիս տակ, իսկ առաջան ասաց, ապրես տղաս, շատ լավ խաղացիր, համոզիչ էր։ Հայրն արդեն դեմ չէր որդուն ու պատրաստ էր անգամ գնալ որդու ներկայացումներին, բայց այս անգամ էլ հանգամանքները դեմ դուրս եկան, սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ 10-11 տարեկան տղա էի, թաքնվել էի նստարանի տակ, մի զինվոր էլ ծխում էր, սպասում էի, որ դեն նետի մնացորդը, վերցնեմ, ծխեմ, մեկ էլ ռադիով հայտնեցին, պատերազմը սկսվեց, զինվորը դեն նետեց մնացորդն ու գնաց, ես վերցրեցի, ուրախ-ուրախ ծխում ու մտածում էի, ինչ լավ բան է պատերազմը, հետո պիտի հասկանայի պատերազմի դառնությունը։ 1945-46 թվականներին սովորեց ու ավարտեց Մրավյանի անվան թատրոնի գիծ ստուդիան, իսկ 1947 թվականին ընդգրկվեց նույն թատրոնի հիմնական խմբի մեջ։ Այս թատրոնում Ֆրունզիկը խաղացել է տասնյակից ավելի մեծ ու փոքր դերեր, ցուցաբերելով իր տարիքի համար անսովոր վարպետություն։ Մարդիկ սկսեցին Գյումրիում ճանաչել Ֆրունզիկին, ավելին եկավ այն ժամանակը, երբ Գյումրին միայն Ֆրունզիկից էր խոսում, և ներկայացման գնում էին միայն Ֆրունզիկի խաղը դիտելու։ Թատերական ինստիտուտը Ֆրունզիկին ընդունեց գրկաբաց, ընդունվեց առանց քննությունների, միանգամից երկրորդ կուրս ու միանգամից մեծ դերեր, և բոլոր խաղացած դերերն էլ մեծ հանդիսատես էր ունենում, սկզբում նա խաղում էր միայն կատակերգակ դերեր, երազելով ավելի լուրջ ու դրամատիկ դերերի մասին, բայց ավելի լուրջ ու տխուր պետք է լիներ իր կյանքի խաղը, մեծ դերերին հաջորդեցին մեծ բեմերը, ֆիլմերն ու հյուրախաղերը։ Ընդամենը 27 տարեկան երիտասարդ այդ դերասանն արդեն լավ հայտնի է երևանյան հանդիսատեսին, այսպիսինն է տաղանդի ուժը։ Մկրտչյան իսկապես ծնվել է բեմի համար, նա Հայաստանի ամենախոստումնալից դերասաններից մեկն է, Մհեր Մկրտչյանի ստեղծած կերպարները շոշափելիորեն կյանքային են, հագեցած են հումորի հիանալի զգացողությամբ։
Հյուրախաղերից մեկի ժամանակ Լիբանանում բոլորին արդեն հայտնի Ֆրունզիկին տեղի հանդիսատեսը կանչում էր «Մհեր», որը թարգմանաբար նշանակում է «արև մարդ», ու այդուհետ նրան այդպես սկսեցին կանչել նաև ընկերները, ծանոթներն ու անծանոթները, եւ Ֆրունզիկ Մկրտչյանը դարձավ նաև «Մհեր Մկրտչյան», երկու անվամբ, երկու անձնագրով։ Հետո ինչ որ հետագայում պիտի կորցներ երկու անձնագիրն էլ, եւ առանց անձնագրի անգամ մեկներ ուր ցանկանար։ Օտանավակայաններում նրանից անձնագիր չէին պահանջում։ Կյանքն ամեն րոպե, ամեն վայրկյան թատրոն է։ 1953 թվականին Ֆրունզիկը տեղափոխվեց Սունդուկյանի անվան թատրոն, որին զուգահեռ սովորում էր Գեղարվեստաթատերական ինստիտուտում։ Սունդուկյան թատրոնում նա աշխատեց մինչև 1988 թվականը, կերտելով մի քանի տասնյակ անմոռանալի դերեր։ 1959 թվականին Ֆրունզիկն իր երկրպագուներին ողջունեց նաև էկրանից։ Ռեժիսոր Համասի Մարտիրոսյանը նրան հրավիրեց նկարահանվելու 0199 կարճամետրաժ ֆիլմում, որտեղ էլ Մհերը ստեղծեց մի այնպիսի կերպար, որից մինչև այսօր էլ ցիտում են հատվածներ։ Ժողով է։ Այդ ֆիլմից հետո սկսվեցին նկարահանումների առաջարկները։ Ես գիտեմ, որ Մհեր Մկրտչյանի բոլոր դերասանական գյուտերն ու մանրամասները ծնվում են իր հոգու պահեստից։ Մի պահեստ, որտեղ նա մանկուց տպավորվող, զգայուն, խելացի երեխան, պատանին, երիտասարդը կուտակել է և այժմ շռայլորեն ծախսում է իր արվեստում։ Ու այդպես Ֆրունզիկը դարձավ Արսեն նվագախմբի տղաները ֆիլմում «Գասպար» Երանգյունիում, «Իշխան» «Մենք ենք մեր սարերում», «Հայրիկ» «Հայրիկ» ֆիլմում, «Ամիրո» «Նահապետում», «Գրիգոր աղա» «Կտորմը» երկնքում, «Իսայի» «Խաթաբալայում», «Ամենաբարի» «Փոստատար Նիկոլը» «Հին օրերի» երգը ֆիլմում և «Ռուբենը» «Մեր մանկության տանգոյում»։ Դերասանը պիտի կարողանա ամեն ինչ խաղալ։ Դերասանը ներկայացնում է մարդուն, իսկ մարդու էության մեջ և լացկա, և ծիծաղ, և հումոր։ Հետո եկան Հայաստանից դուրս ճանաչում ձեռք բերելու տարիները. Կովկասի Գերուհի, Այբոլիտ 66, Միմինո, Ալիբաբան և 40 ավազակները։ Ուկրաստ такую девушку. Спортсменку. Комсомолку. Я возвращаю мою жену, потому что она не оправдала мои надежды и счастливой семейной жизни. Извините, я думал, что я один. Я сейчас там так хохотался. Сколько лет живешь в Москве? Не научился правильно говорить. Эх ты. Русский язык такой богатый. А я человек бедный. Այս ֆիլմերում խաղացված դերերը գնահատվեցին պետական բարձր պարգևներով, և որքան պայծառ էր նրա ստեղծագործական կյանքը, նույնքան անարև էր անձնականը։ Նրա առաջին սիրո անունը Ջուլիա էր, սակայն Ջուլիայի ծնողները դեմ էին իրենց աղջիկա ու անհայտ գյումրեցի երիտասարդի միությանը։ Հետո 1950-ականների կեսերին հանդիպեց Դոնարա Մկրտչյանին, աղջիկը Լենինական էր եկել թատերական ինստիտուտ ընդունվելու։ Երիտասարդ դերասաններն ամուսնացան ու սկսեցին միասին աշխատել։ Նրանց առաջնեկը Նունեն էր, շուտով ծնվեց նաև որդին՝ Վահագնը, երբ թվում էր, թե դերասանի երջանիկ ընտանիք ունենալու երազանքը իրականացել է, պարզվեց՝ կինը հիվանդ է։ Սկզբում նրանց տան մթնոլորտը ծանրացավ կնոջ խանդի տեսարանների պատճառով։ Դերասանը ներկայացումներից կամ նկարահանումներից հետո չէր ցանկանում տուն վերադառնալ։ Կնոջ հիստերիաներն ու սկանդալներն օրեցօր ուժ գնանում էին։ Այսպես շարունակվեց այնքան, մինչև դերասանը դիմեց բժիշկներին, ովքեր կնոջ մոտ հայտնաբերեցին շիզոֆրենիա, որը փոխանցվել էր ժառանգաբար, և այդպես էլ ոչ մի բժիշկ չկարողացավ օգնել նրան։ Սակայն ամենածանր հարվածը դեռ առջևում էր, որդու Վահագնի մոտ նույնպես հայտնաբերվեց մոր հիվանդությունը։ Նրան բուժելու բոլոր ջանքերն ապարդյուն էին։ Մհեր Մկրտչյանի կյանքը կարճ ժամանակով գունավորվեց, երբ նա ամուսնացավ Թամարե Հովանիսյանի հետ։ Այս ամուսնությունն էլ, ավաղ, երկար չտևեց։
Մի անգամ մհերն ինձ հարցրեց. «Սիրում ես ինձ»։ Ասացի «Այո»։ Ասաց, որ մեռնեմ, ավելի շատ կսիրես։ Եվ այդպես էլ եղավ։ Երազանքներից կատարվեց միայն մեկը՝ թատրոնը, արտիստականը, այն էլ մեծ ջանքերի ու քաշքշուկների գնով։ Վերջին ներկայացումը, «Հացթուխին կինը» պիեսը, դարձավ արտիստի կարապի երկը իր իսկ թատրոնում, սակայն երբ այլևս չկար Ֆրունզիկը, չեղավ նաև թատրոնը, անգամ բեմը գողացան տարան, այդպես մինչև 2002 թվականը, երբ որոշվեց այն վերաբացել ու վերաբացվեց 2004 թվականին Մհեր Մկրտչյան արտիստական թատրոն անվամբ։ Ֆրունզիկի հիմնած թատրոնում ամեն ինչ հիմա այլ է, բայց նույն ձեռագիրը ամեն տարի հուլիսի 4-ին մեծ արտիստի ծննդյան օրը ավանդույթի համաձայն արտիստական թատրոնում բաց դռների օր է, երկու ներկայացում, երկուսն էլ անվճար, չէ՞ որ Ֆրունզն էր ասում. «Քանի դեռ ինձ հիշում ու անունս տալիս են, ես դեռ ապրում եմ»։ Իսկ նրան հիշելու առիթներ միշտ կգտնվեն։ «Пахочешь конфетку, да?» «Конечно». «Нету». «Ես սարում եի, ճիշտ է»։ Հետո որ կարկուտ էր գալիս, ես սարում էի, ճիշտ է։ Հետո որ ոչխաններն եկան, ես էլի սարում էի, իսկ դու չկայիր, ճիշտ է։ Հետո որ մորթեցիք, դու վերկացել եկար, ճիշտ է։ Հետո մորթելուց հետո եկար։ Է, սկզբից գայիր, գայիր, ասեիր մի մորթեք, որտեղ էիր, գայիր, չթողնեիր։ Я отсюда никуда не уйду, пока вы не дадите свое согласие. Մենք չլենք, նա ինչ դիլ էր։ Առավոտ որ փինակցուր, հելե հարցուր, թե ինչու։ Ինչո՞ւ։ Հետս դիտանիմ, թող բոլորը տեսնեն, որ որպին տիրություն կնեն։ Когда ему будет приятно, я буду чувствовать, что мне тоже приятно. А ты говоришь прямо. Բոլորդ էլ վերստել եք ուզում։ Մարդիկ իրա լավություն են ուզում անել։ Աստված այդպես է ստեղծել մարդուն։ Դրա բնական պահանջ ունեն։ Դե արեք էլի, դրանից էլ հեշտ բան։ Մի օր, երբ նրան հարցրին, թե ինչու է գիշերը փողոցում միայնակ քայլում, նա զարմացավ։ «Ինչու մենակ, կատուներն ու շներն էլ են ման գալիս, այնպես որ ես մենակ չեմ»։ Իր լավ ու վատ օրերի լավագույն ընկերը մի խամաճիկ էր, որն այսօր էլ պահվում է Գյումրիի Մհեր Մկրտչյանի տուն-թանգարանում, այնտեղ է նաև որդու նկարած հոր դիմանկարը, Նոպայի պահին։ Երկու ամուսնություն, երկուսն էլ անհաջող, երկու երեխա, երկուսն էլ… Աղջիկը մահացավ ավտովթարից, իսկ տղան ժառանգել էր հոր նկարելու շնորհքը և մոր հիվանդությունը, որն անբուժելի էր և անբուժելի դարձրեց Ֆրունզիկի ցավը։ Դոնարան մահացավ 2013 թվականին, 70 տարեկանում, Սևանի հոգեբուժարանում ապրելով ուղիղ 20 տարի։ Դրանից 20 տարի առաջ, 1993 թվականի դեկտեմբերի 29-ին, 63 տարեկանում, Ֆրունզը միայնության մեջ օղու շշի ինկերակցությամբ ցուրտ և դատարկ տանը մահացավ։ Մենք ճանապարում էինք Ֆրունզին ալրոտ ձեռքերով, և այդ այլուրիս պատրաստված թխվածքներն այդ ամանորին մի տեսակ դառնահամ էին ուրախ մարդու տխուր վախճանից։ «Երբ ինքս ինձ հարցնում եմ, կարող եմ իմ կյանքը այլ ձևով դասավորել, պատասխանը չեմ գտնում. հետաքրքիր է, եթե տեքստիլ գործարանի ակումբը մեր տան կողքին չլիներ, եթե ես հեռու լինեի»։ Երեխա ժամանակ ակումբի ներկայացումները նայում էինք դալիճի դռան բանալու անցքից։ Ես հիշում եմ, թե ինչ տառապանք էր դա, հոգիներս դուրս էր գալիս։ Քրտինքի մեջ կորած մենք նայում ու նայում էինք բանալու անցքից, այդպես էլ ոչինչ չհասկանալով։ Իսկ երբ դալիճի ծափահարություններից հետո դուռը բացվելով չրխկում էր մեր քիթ ու մռութին, մենք գետնին թավալված հասկանում էինք միայն մի բան. ներկայացումը վերջացավ։ Մի Ֆրունզ, մի Հայաստան։ Спасибо тебе за всё. Ирина Мкрчян, Снежана Чалян, Паравота Шантун. Мы ещё увидимся. Я так думаю.